Кстати, чтобы полностью обладать свободой, ее тоже надо ограничить. Асуэн Бьорк. Асуэн Бан, да это хаскаца, вор сахал бан арец. И вот это меч мотав, евна има чьюзум котенен гани, чьюзум аси, бац. Վստահեմ, որ ուզում այսօր երեկոյան մի քանի ժամից, հա, երկնագույն էկրաններից դրա մասին խոսի, ես էլ ուրեմն փոշմանած, որ ասեցի մեջը մտավ, սկսեցի ուրեմն շեղել խոսակցությունը, բան, անցնում ենք ուրեմն բանով, ասում եմ նայի, բան Վահագնի թաղամասը, Վահագն Հովնանյանը ինձ տները կառուցել, ինքը նայում է, բայց չի տեսնում, ինքը մտքեր ուրիշ տեղ է, հա, այո, անունը ինչ էր, ասում ում, Արադեց ֆրանսիացու, ասում եմ Բյորկ, ոնց հասե, ասում եմ, ասել աշտովը պոլնս չէ աբլադայց պաբոդը, ես ոչ նադա ագրանիչից. Արա լավասը, լավասը, մի հատ իրիգունը կնայես ինձ Համլետ Ղուշյանի, արա օն խարոշի պարին այդ Համլետ Ղուշյանը, ասի հապա, գնացիք, մի խոսքով, տարա տան մոտ իջացրեցի, հետևից մի հատ էլ ձեն տվեց. Վիգո, արա մի րոպե, արա անունը ինչ էր այդ տղու, ասում Այդ ֆրանսիացու, ասում եմ Բյորկ, հելը մի հատ վերջին անգամ ասա, ոնց ասա, ասում եմ ասել աշտովը պոլնս չէ աբլադայց պաբոդը, ես ոչ նա դա ագրանիչից. Իրիգունը կնայես. Ու գնաց, գնաց եկա տուն, երկու-երեք ժամ հետո, այդ հայտնի ծրագիրն էր մի ժամանակ շատ հայտնի ժողովրդի մեջ, օրը ծրագիրը, բան, և ուրեմն բացվեց, ուրեմն բանը, երկնագույն էկրանը, բացեցի ու Համլետ Ղուշյանը, ըստ ավանդույթի իր ժպիտով ասեց, սիրելի բարեկամներ, այսօր հրաշալի մի հյուր ունենք, տաղանդավոր, դերասան, Կարեն Ջանիբեկյանը, բան, բայց Կարենը շատ տխուր ունքերը կիտած, այսպես նստած է, որտև նա նորից ուրեմն քաղաքական ուղղվածության ուրեմն բանի մեջ է, աուրայի մեջ է, դաշտի մեջ է, բոլորովին չի ուզում ընկնի Համլետի ուրեմն այդ տրամադրության մեջ, որը ուզում է խոսի թեթև, ինչ-որ բաներից, արվեստից եւ այլն եւ այլն, շատ բարև ձեզ. Ասեց, դե, պարոն Ջանիբեկյան, խնդրում եմ պատմեք այսօր Սունդուկյանի վիճակը, բան, սա ուրեմն անընդհատ ուզեց բերի կոնտեքստի մեջ, ես հասկանում եմ իր ամբողջ հիմա գերնպատակը դա է, որ ասի, թե այդ ֆրանսիացին ինչ է ասե, ասեց, Համլետ ջան, արա երբ որ մարդու փորը սոված է, այդ երկրում արվեստի մասին խոսեմ, Համլետը հասկացա, որտեղ Համլետն էլ մի քիչ այնպես բան, որ պետք չի արվեստագետը խոսի այս թեմայով, սրան հայհոյի նրան բան, ասեց, այնուամենայնիվ, բայց Սունդուկյանը գործում է բան, ուրեմն Համլետը տանում է Էսկոմ, բանը Կարենը ուրեմն բերում է Էսկոմ, Համլետ ջան, այտենց մի ասա, այ օրինակ, մեկ էլ Համլետը նորից ուզես տանի, այս անգամ տեսա, որ միևնույն է, ինքը իր ուզած կոնտեքստի մեջ չի կարողանում տեղավորի, անկապ տեղը, մեկ էլ շուր եկավ, ասեց, այսենց աչկերով չորեց ուրեմն բանին, Համլետին ասեց, Համլետ ջան, հիմի լսի, քեզ ասեմ, թե մի ֆրանսիացի, թե Համլետը արդեն լրեց, որտեվ արդեն լուրջ ինքը հայտ էր ներկայացրել, սկսելա պետք է վերջացնի, Համլետը խոնարհաբար լրեց, ու սենց խեղճ գրակ հայացքով շարունակեց լսել Կարենին, ու Կարենը շարունակեց, արդեն տերն է իրադրության ինքը, Համլետը լրել է, ու ինքը ինչ կարող է խոսի, ինչ պահուզաներ կուզենա, կտա, այլ ընդհատող չկա, ասեց. Դե հիմի լսի, Համլետ ջան, ես քեզ ասեմ, թե մի ֆրանսիացի ու պահուզայա, որտեվ մոռացավ ով է ֆրանսիացի, ես ասել էի մտածող, հիմա մտածում է, կամ գրող, կամ փիլիսոփա, բայց վստահ չի, մի ֆրանսիացի մարդ ասել է. Ու պաուզա տվեց նայեց կամերային, ես անմիջապես իմ բազմոցից իջա ու իջա կարպետի վրա, մոտեցա հեռուստացույցին, կարծես ինձանից օգնություն էր խնդրում ու նայում այի աչքերին, կամերային է նայում եսպես, ես ասում եմ Բյորկ, Բյորկ, ես ինքս երթվում եմ, ինձ թված, որ հիմա իմ ձայն ինքը օգնություն է խնդրում, ես պետք է օգնեմ իրան ու, բայց հետո հասկացա, որ իմ ձայնը ախր չի ասնի, բայց անօգնական հայացքով Կարենը շնայում այսպես, կամերային, ոնց որ ասի, արա Վիգո անունը ինչ էր, արա։ Վերջ, ուրեմն երկար պաուզայից հետո, արդեն ուրեմն Համլետը Ղուշյան լրիվ իր զենքերը վայրատերը, սենց խեղճ ու կրակ, հնազանդ տվել է Արենան Կարենին, Կարենը ուրեմն իր պաուզաների մեջ ինչ ուզում անում է, երկար պաուզայից հետո ասեց, չեմ հիշում է դ*ի անունը, բայց դա կարևոր չի,
Բայց դա կարևոր չի, Համլետ ջան, հիմա ես քեզ լսի ինչ ասեմ, նա ինչ ասե։ Ու նորից պաուզա տվեց, որտեվ հիշեց, որ ես իրան ռուսերեն եմ ասել։ Ես հասկացա, որ ընթացքում ինքը թարգմանում է հայերեն, երիկ չի ֆրանսիացուց է օրինակ բերում, համել այն մարդ ինչի բան, երկար պաուզայից հետո նորից սենց աչքերս սրեց ուրեմն էկրանին, ես սկսեցի ուրեմն իրան այնտեղ հուշել, հասկանում եմ, որ ինքը հայերենն է ուզում, որ միանգամից ես թարգմանեցի, որ որպեսզի տիրապետես լիակատար տիրապետես ազատությանը, պիտի նրան նույնպես սահմանապակես բան, բայց Կարենս անօգնական սենց նայում էր բանին, երկար պաուզայից հետո շուռ եկավ Համլետին ու ասեց. Համլետ ջան, ռուսերեն ասե։ Համլետն ասեց, բայց ինչու պարոն Ջանեբեկյան, ֆրանսիացին ռուսերեն ասե, ասեց, չեմ մանում։ Այդտեղ ես հասկացա, որ մեղավորը ես եմ, ուզում եմ ասել, այն մարդ ես ինչ ղալատ արեցի ու բան, հիմա եկավ ամենակարևոր պահը, կարևոր պահը, երրորդ պաուզան տվեց, աչքերը սրեց կամերային ու ասեց, դե հիմի Համլետ ջան, լսի թե ինչ ասա, արա ոնց որ մեր մասին ասաց լինի, արա։ Շունչը պահեց, ես սկսեցի ուրեմն կրկնել արդեն երկրորդ անգամ, արդեն որտեվ ընկերոջս պիտի փրկեմ ու սկսեցի ուրեմն ռուսերեն այս անգամ, որտեղ արդեն ինքը հայտարել է, որ ռուսերեն ասե, ասում եմ, Կարեն, чтобы полностью обладать свободой, ее тоже надо ограничить, чтобы полностью обладать свободой, ее тоже надо ограничить. Կարենը կարծես թե ձայնս հասավ տեղ, Կարենը շունչը հանեց, երկար պաուզայից հետո ասեց, ասելա, свободу надо ограничить.